Բարև ձեզ իմ շատ սիրելի հետևորդներ ջան, բարև ձեզ նանց, ովքեր հենց հիմա առաջին անգամ միացան իմ ալիքին ու նայում են իմ տեսահոլովակը։ Բարի գալուստ իմ ալիք, այսօր ես պատրաստել եմ մի շատ համեղ ուտեստ, դդմիկով և տավարի աղացած մսով ռուլետիկներ կարտոֆիլով, որը պատրաստել եմ ջեռոցում, անչափ համեղ և անչափ գեղեցիկ տեսք ունի այս ուտեստը։ Դե ինչ, եթե ձեզ դուր եկավ, թե ես ինչ եմ պատրաստել, շարունակում եք դիտել տեսահոլովակը և ես հիմա ձեզ կբացատրեմ, թե ինչպես։ Մեզ անհրաժեշտ է ուրեմն ունենալ տավարի աղացած միս, չափերը ես բոլորը կտեղադրեմ բնութագրման մեջ։ Դդմիկ, համեմունքներ, սող, սխտոր, կարտոֆիլ, օգտագործել եմ այսքան համեմունքները։ Ուրեմն նախորոք կտրատել եմ դդմիկները նման ձևով, որքան հնարավոր է բարակ, դանակով։ Մաքրել եմ սող, սխտոր, կարտոֆիլ, հիմա մշակում եմ միսը, ավելացում եմ մի փոքր քիմիոն, սև պղպեղ մեկ թեյի գդալ, կարմիր պղպեղ մեկ թեյի գդալ, համեմի աղացած սերմեր մեկ թեյի գդալ, և հայկական ծիտրոն և ռեհան։ Ռեհանն է սա, ճաշի գդալներ եմ վերցրել ռեհանի և ծիտրոնի համար։ Ահա, սա էլ ծիտրոնը։ Ավելացնում եմ աղ ըստ ճաշակի։ Աղ եմ անում նաև դդմիկները կտրտած, քանի որ աղը նախ թուլացնելու է դդմիկներին, որպեսզի հեշտ պտտվի։ Բացի դրանից համի համար կարտոֆիլը անց եմ կացում քերիչով, այս չափի քերիչով, և կարտոֆիլը ավելացնում եմ մսի վրա փափկությունը ապահովելու համար։ Շատ փափուկ է ստացում այսպես տավարի միսը, կարիք չկա խոզի միս ավելացնելու։ Ահա, ավելացնում եմ նաև սխտորը, այս ընթացքում մշակում եմ սոխը, կտրատում եմ, ընթացքում որոշեցի, որ ավելի մանրացնեմ սոխը, և օգնության եկավ ինձ իմ բլենդերը, ահա, բլենդերով էլ անցկացնեմ սոխը, որպիսի ավելի դիտալի ստացվի։ Սոխը ավելացնում եմ մսի խույսի վրա, տեսեք քամվում է արդեն դդմիկը, թող դդմիկը քամվի, մնա հանգիստ վիճակում, ես մշակեմ միսը, մի լավ հունցում եմ, կարծես թե խմոր լինի, հացի խմորը ոնց ենք հունցում, գոլ ջուր եմ ավելացնում տաքին մոտիկ մեկ բաժակ, նկարահանման ժամանակ քիչ եմ ցուցադրում մշակելը մսի, բայց ես շատ-շատ եմ տրորում, որ երբ թողնում եմ հանգստանալու, ինքը խմորի նման բարձրանում է, ուրճում է, այդ կարգի։ Արդեն համեմունքները և կարտոֆիլը լավ խառնվեցին, միատար մասա ստացվեց։ Վերջում էլ էսպես եմ անում, սովորություն է, մի տեսակ, ահա, էսպես, և թողնում եմ հանգստանամիսը։ Սառնարան չեմ դնում։ Այս ընթացքում մշակում եմ կարտոֆիլը, իդեպ իմ կարտոֆիլը նոր կարտոֆիլ է, որը և անչափ համեղ է։ Կարտոֆիլին ավելացնում եմ կարմիր պղպեղ, սև պղպեղ,
Եվ քարի։ Քարին անչափ համ է տալիս կարտոֆիլին և շատ համեղ է ստացում, եւս ճաշակի աղ եմ ավելացնում։ Վերջում ձիթապտղի յուղ եմ ավելացնում, առանց չափի աչկաչափով։ Եվ խառնում եմ, որպիսի համեմունքները խառնվեն կարտոֆիլին։ Հիմա էլ մինչ կարտոֆիլը կհամեմվի, արդեն ես պատրաստում եմ ռուլետիկները։ Շերտի մեջ դնում եմ մի փոքր մսի կտոր և փաթաթում եմ։ Ամրացնում եմ փայտե փոքր փայտիկներով։ Ահա, այսպես։ Աշխատեք բարակ կտրտել դդմիկի շերտերը, որպիսի ճկուն լինեն փաթաթվելիս, չկորտսվեն։ Տապակայի վրա ես սովորության համաձայն ուրեմն թուղթ եմ դնում։ Նախորոք կարտոֆիլն եմ փռում տապակայի վրա։ Տարածում եմ յուղը, ահա, ձեռքերով ոնց որ ավելի լավ է ստացվում, քան գդալով։ Ահա, պատրաստ է, հիմա հերթը հասավ ռուլետիկներին։ Տեղավորում եմ ռուլետիկները։ Դուք ինչպես կարող եք, այդպես էլ տեղավորեք։ Եվ ավելացնում եմ թթվասեր։ Թթվասերով անչափ համեղ է ստացվում։ Սիրելի հետևորդներ, դուք ոչ միայն դիտեք տեսահոլովակը, այլև ինքներդ պատրաստեք, որպիսի երևա արդյունքը, տեսնեք, թե ինչքան համեղ է ստացվում։ Եվ բացի այդ, թող տարբերվի ձեր օրվա մենյուն։ Ուրախացրեք տնեցիներին նոր բաղադրատոմսերով։ Ահա, պատրաստ են։ Ինձ մնում է դնել արդեն ջեռոցը։ Ջեռոցի ջերմաստիճանը ես ձեզ չեմ կարող ասել, քանի որ իմ ջեռոցը գազի ջեռոց է, բայց մոտավոր 180 աստիճանում 40-ից 45 րոպե բավական է, ահա, պատրաստ են արդեն, ինձ մնում է ձևավորել, այ այսպես, տեսնում եք, որքան գրավիչ է տեսքը, և ասեմ ձեզ, որ շատ համեղ է ստացվել, անչափ համեղ, հատկապես բանջարեղեն չսիրողներին, ուտեցրեք այս ռուլետիկները, թող սովորեն դդմիկներ օգտագործել։
Տեսեք տեսքը որքան գեղեցիկ է։ Դե ինչ, կարծում եմ ձեզ դուր եկավ այսօրվա ուտեստը, սիրելի հետևորդներ ջան։ Ձեզ բարի օր եմ մաղթում, բարձր տրամադրություն և առողջություն։ Սիրով ձեզ համար, Ասիա, մնաք բարով, սիրելիներս։